Առավոտյան Մարիան շտապում է մանկապարտեզ։ Այսօր նրա հերթապահության օրն է։ Մարիայի 3 երեխաներն էլ այս մանկապարտեզ են հաճախում։ Սննդի հարցը միշտ մտահոգել է նրան։ Հիմա արդեն հնարավորություն ունի անձամբ ստուգել ու համոզվել, որ երեխաներն իր աչքից հեռու նորմալ սնունդ են ընդունում։ Ճաշին հաց, բորշ, կարտոֆիլի հյուս, մրգա հյութ, հետ ճաշիկին թեյ, վաֆլի։ Նորմալ է։ Մանկապարտեզի սննդի որակին ու պահպանմանը արդեն 10 տարի հետևում է տնտեսվար Կարլոսը։ Անորակ ապրանքը փորձառու պահեստապետի աչքից չի վրիպի։ Պատիկներով մաք չոր, ամենակարևոր որ չոր է, էլի շատ լավ է, սպասեմ։ Սա հատիկա լոբին է, որը նորից լավ ապուր է պատրաստում, շատ համավալին է։ Այսօր կերան, էլի վանել են խնդրեմասմեն կարող ենք ու տելնդլ դիվ դերկան ինչ-որ մի բան։ Մինչ փոքրիկները հանգստանում են, նրանց համար բորշ և կարտոֆիլի խյուս են պատրաստում։ Մարիան ամբողջ ընթացքում խոհանոցից դուրս չի գալիս, հետաքրքրվում է նաև, թե ինչ մրգահյութ է լինելու։ Համոզվեցի, որ իրոք բնական է, ժամկետը անց չէ։ Երևանի քաղաքապետի հրամանով մայրաքաղաքի 161 մանկապարտեզներում նոյեմբերից սննդի հատուկ հսկողություն է սահմանվել։ Քաղաքապետը խստագույնս է պահանջում, եթե որևէ մանկապարտեզի աշխատող թերանում է իր պարտականությունների մեջ ոչ միայն նա, այլև այն վերահսկող կողմը, դա կլինի վարչական շրջանի համապատասխան բաժին, քաղաքապետարանի վարչությունների համապատասխան աշխատող պետք է համապատասխանաբար պատասխանատվության ենթարկեն իրենց հրացումների համար։ Մարիան արդեն ավարտեց իր գործը։ Այսօրվա իմացից ես շատ գոհ եմ։ Հիմա արդեն հանգիստ խղճով երեխաների մանկապարտեզ կճանապարհի։ Վաղվա համար նույնպես հանգիստ է։ Խոհանոցում մեկ ուրիշ մայր կհերթապահի։